Բարի օր ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ալան Անդրանիկ Գոգբաշյանը նշանակվել է Հայաստանում Մեծ Բրիտանիայի նոր դեսպան, փոխարինելով Ջուդիթ Ֆարնորթին, ով անցնելու է դիվանագիտական մեկ այլ աշխատանքի։ Ալան Գոգբաշյանն իր պաշտոնավարումը կսկսի 2019 թվականի սեպտեմբեր ամսվա ընթացքում։ Գոգբաշյանը 2008 թվականից աշխատում է Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի և համագործակցության նախարարությունում, 2011-ից 2014 թվականը եղել է Մարոկկոյում Մեծ Բրիտանիայի դեսպանը։ Սյունիքի մարզի Մեղրու տարածաշրջանում Արևիկ ազգային պարկում բռնկված հրդեհը հաջողվել է մեկուսացնել, այժմ հրդեհը հանգցնելու աշխատանքներն են շարունակվում։ Ահազանգը ստացվել էր 3 գիշերն, արդեն 200-ից ավելի հոգի ներգրավել է հրդեհաշիջման աշխատանքներում, այդ թվում զինվորներ և ոստիկաններ։ 3 արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանն է օպերատիվ աշխատանքային խմբի արտահերթ նիստ հրավիրել։ Տարածքը դժվար մատչելի է, այրվում են դյուրավար, եղևնու և գիհու ծառեր։ Ինժեներական տեխնիկա օգտագործվել գիշերը, բարձրացվել այնտեղ թրթուրավոր տրակտոր և իրականացվել անպասխան ուրեմն ինժեներական աշխատանքներ, այնտեղ քանդման, վարելու և այլն, որպեսզի այդ հակարդային շերտի ստեղծելու պայմաններում ցույց տանք, որպեսզի հրդեհը ավելի ակտիվ մտնի ավելի մեծ անտառ։ Աշխատել են բավականին շատ ինտենսիվ և այս պահի դրությամբ ժամը 9:46-ին մեկուսացում, հայտարարել են մեկուսացում, այսինքն նայություն եղավ կանսելտել հրդեհի հետագա զարգացումը, բայց դա չի նշանակում հրդեհաշիջումն ավարտվել է։ Այս պահին այդ մեկուսացված կամ կանսելված տարածքում ակտիվ հրդեհաշիջման աշխատանք է իրականացում համապատասխան մեր ստորաբաժանումների և մյուս կարուստերից ներկայացուցիչների միջոցով։ Շատ ինտենսիվ աշխատել ենք, համերաշխ բոլոր ստորաբաժանում ներկայացուցիչները եղել են գերատեսչությունների, ինչպես պաշտպանության նախարարության, այնպես էլ մյուս ոստիկանության, Հայանտարի, շրջակա միջավայրի նախարարության, տարածքային նախարարության և մյուս նախարարության ներկայացուցիչները շատ ակտիվ աշխատել են այդ ուղղությամբ։ Այս պահին արվել է մոտավորապես 12 հեկտար բուսացած տարածք գիի և եղևնուտ, երևնիներ։ Եվ դրա համար մենք չենք ուզում թույլատրել ուժերը, այս մեկուսացում հայտարարած կասեցված իրավիճակում մենք ուժերը բոլոր պահանջենք տեղերում, չենք տեղաշարժում, որտեղ ժամը 14:00-ից 16:00-ն ընկած ժամանակահատվածում կտեսնենք եղանակային պայմանի ինչպես կլինի, ակտիվ ջերմային ռեժիմի պայմաններում արդյոք կփորձի, ասենք հրդեհը անցում կատարել այլ հատված, եթե դա չլինի և կարողանակ այդ ժամանակահատվածում ասենք քամին չուժեղանա և այլ եւերեն, հնարավոր կլինի հետագայում ավարտել արդեն հրդեհաշիջման ավարտ հայտարարել, բայց այս պահին գնում է ակտիվ հրդեհաշիջում մեկուսացված տարածքում, այդ որ հայտարարվել է։ Ուղղաթիռ հնարավոր է կիրառել այդտեղ, օրինակ։ Ոչ, հնարավոր չի, որտեղ տեղանք այնքան ուրեմն բարդ է, որ ուղղաթիռի, դուք նկատում եք ջրտափսարք օգտագործելու մասին է խոսքը, ոչ, դա հնարավոր չէ, տարածքում օգտագործել դու ջրտափսարքը չի կարող այդտեղ աշխատել, նախ ինքը բարել է այնքան բարդա, որ ուղղաթիռը չի կարող այդտեղ աշխատել, շատ վերևից, շատ բարձրից ինքը պետք է ջուրը թափի, շատ բարձրից, որպես ինքը չվնասվի, որտեվ խորխորատել ենտեղ, շատ բարդ իրավիճակ ենտեղ, բարդ տարածքը, դրա համար եթե շատ վերևից ինքը թողնի ջուրը նույնիսկ, նա կփոշիանա, չի լասնի հրդեհաշիջման համար ակտիվ դեր խաղալ որպես հրդեհաշիջման միջոց։ Պարոն Գաբրյան, կա արդեն վարկած, թե ինչից կարող էր առաջանալ այսօր։ Շատ հասարակ, որտեղ հրդեհը սկսվել է անմիջապես միջպետական ճանապարհ հենց եզրից, այսինքն քաղաքացիները անցնելուց հնարավոր է լուցկ են գցել կամ ասենք սիգարետի մնացորդ են գցել չհանգցրած, որտեղ չոր էր այդ տարածքը անմիջապես սկսվել է հրդեհը սկսվել։ Միանշանակ դա մարդկային գործոնի արդյունք է, ազդեցությունը անել գտնել մեղավորին դժվար, դե հիմա գիտեք ինչ կա, շատ դժվար է դա անել այս պահին հրդեհաշիջման վերլուծումից հետո, հրդեհատեխնիկան հետազոտություն կատարվի և այլևան ընկերևա, թե ինչպես, ոնց, ովքեր են մեղավորները, ինչ է, դա կճաշգրտվի։ Այս պահին ակտիվ աշխատանք է տարվում, որպեսզի հրդեհը ավելի մեծ ծավալներ չընդգրկի և ասենք անտառը ավելի խիտ հատված չմտնի։ Եվ ամենակարևորը, բնակավայրերը հանգարց չվտանգվեն և հրդեհավտանգ վիճակ չստեղծվի բնակավայրերի համար։ Տնտեսագիտական համալսարանի ռեկտորի պաշտոնակատար Ռուբեն Հայրապետյանն ասում է, իր նշանակումից հետո միջնորդությունների պրակտիկան արմատախիլ է արվել բուհից։ Բարեփոխումները, որ կատարվում են, միտված են նրան, որ բուհի տված դիպլոմները ձևական չլինեն։ Նախ ուզում եմ ասել, որ պետական տնտեսագիտական համալսարանի
ռեկտորի պաշտոնակատարի այսպես պարտականությունները ստանձնելուց հետո այսպիսի մի վստահության խնդիր էր դրված մեր առջև, մեր թիմի առջև, որ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը դարձնենք մի հարթակ, որտեղ որ այն մասնագետները, այն ընդհանրապես մարդիկ, ովքեր որ տիրապետում են համապատասխան կոմպետենցիաների, ունեն տվյալ հմտություններ և կարողությունները մեր մասնագիտությունների գծով, կարողանան վերարտադրել իրենց։ Դուք հավանաբար բոլորդ գիտեք ու բոլորի համար ակնհայտ է, որ մեր երկրում ընդհանրապես մեր տնտեսության մեջ կա կադրերի էական պակաս, հատկապես որակի առումով, հանդիպելով շատ խոշոր գործատուների հետ, թե մասնավոր հատվածում, թե պետական հանրային հատվածում, մեզ համար այսպեսի ցավալի արձանագրում ունեցանք, որ շատ գործատուներ կրկնում են հիմնականում նույն միտքը, նույն գաղափարը, որ թեև մենք ունենք մեր երկրում պետական տնտեսագիտական համալսարան, սակայն տնտեսագետ մասնագետները, ովքեր որ ավարտում են համալսարան և հետագայում գալիս են մեզ մոտ հարցազրույցի, նրանք շատ դեպքերում պատրաստ չեն լինում և մենք հիմա ապրում ենք մի իրավիճակում, որտեղ պարզապես դիպլոմը փաստորեն գործատուների համար, խոշոր գործատուների համար, ինչպես մասնավոր այնպես էլ պետական, դարձել է ձևականություն։ Սավանաբար տեղյակ եք, որ մի քանի ամիս առաջ պետական տնտեսագիտական համալսարանում մենք բարձրացրեցինք դասավանդման ժամավճարը 3 անգամ, եթե այն նախկինում դասախոսական աշխատանքի 1 ժամի համար վարձատրվում էր 1500 դրամի չափով, ապա ներկայումս այն 4500 դրամ է դարձել, ինչը նշանակում է, որ մեկ մուտքը արդեն վարձատրվում է 9000 դրամի չափով։ Առաջին իսկ ամիսներից սկսած պետական տնտեսագիտական համալսարանում համենայն դեպս տեսանելի մակարդակով այսպես կտրուկ բացառել ենք բոլոր տեսակի միջնորդությունները։ Այն արատավոր և ընդունված պրակտիկան, որը որ դուք հավանաբար գիտեք, շատեր եք սովորել եք հենց պետական համալսարաններում, տեղյակ եք եղել իրավիճակից, թե ինչ է կատարվում, մեր համալսարանում այլևս միջնորդություններ չեն իրականացվել, համենայն դեպս մասայական բնույթ, որ ես կարող եմ երաշխավորել այդպիսի բան տեղի չի ունեցել այս ամիսների ընթացքում, ինչու, որովհետև նաև իմ կողմից չի եղել մի դեպք, որ գետ մեկ ուսանողի համար միջնորդություն իջնի վերևի մակարդակից։ Հունվարի քննաշրջանի արդյունքում շուրջ 125 ուսանող նաև ստիպված էր լքել համալսարանը, որովհետև այդ միջնորդությունների մեխանիզմը ամբողջությամբ վերացած էր։ Եթե գտնվի մի դասախոս, ով որ միջնորդությամբ գնահատական է նշանակում, դա ոչ միայն կոռուպցիոն դրսևորում և ոչ միայն խախտում է կարգերի, այլև բարոյական տեսանկյունից անընդունելի է, երբ որ բարձրագույն ղեկավարությունը զերծ է իրեն պահում տարատեսակ միջնորդություններից, այն դեպքում, երբ որ օրական քննաշրջանի ընթացքում ես կարող եմ 30-ից 40 զանգ ստանալ տարբեր ուսանողների համար, և բոլոր 30-ից 40 անգամներում ես տամ բացառապես ոչ պատասխանը, և հանկարծ եթե այնտեղ առաջանում են շեղումներ, ապա տվյալ դասախոսը պետք է կրի ոչ միայն իրավական պատասխանատվություն, այլև նաև բարոյական պատասխանատվություն, և սա շատ հստակ պետք է մեզ համար այստեղ ֆիքսենք ուսանողների այսպես պահվածքը կտրուկ փոխվել է մեր համալսարանում, երբ որ նախկինում դուք հավանաբար գիտեք, տեսել եք մեր իրականությունից որևէ մեկը կտրված չէ, որ ուսանողները կարող են շատ դեպքերում ասել, դե կտեսնեիք, միևնույն է նշանակելու են, ինչքան էլ ուզեք, միևնույն է ես ավարտելու եմ, բացառել ենք այս երևույթները ամբողջությամբ, չկա այստեղ մի ուսանող, ով որ կարողանա առանց գիտելիքի իրեն արտոնյալ զգալ և փորձել առաջխաղացում ունենալ։ Այսօր UTA-880 չվերթով Երևանից Մոսկվա մեկնող UTA-Air ավիաընկերության կողմից շահագործվող Boeing 737 օդանավը չի կատարել պլանավորված չվերթը ինքնաթիռում հայտնաբերված տեխնիկական խնդրի պատճառով։ Այս մասին իր Facebook-յան էջում տեղեկացնում է Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեն։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն կապվել է UTA-Air-ի հայաստանյան ներկայացուցչության հետ, որտեղից փոխանցել են, որ աշխատանքներ են տարվում հնարավորինս սեղմ ժամկետներում քաղաքացիների տեղափոխ կազմակերպելու նպատակով, իսկ մինչ այդ ուղևորները ապահոված կլինեն հյուրանոցով և սնունդով, ասված է հաղորդագրությունը։ Բենյամին Նեթանյահուն կդառնա Իսրայելի առաջին վարչապետը, ով վերջին 2 տասնամյակում կայցելի Ուկրաինա, 1999 թվականին հենց նա է որպես վարչապետ այցելել Ուկրաինա։ Նեթանյահուի նոր այցը տեղի կունենա օգոստոսի 18-ից 20-ը։ Իսրայելի վարչապետը կդառնա նաև առաջին օտարերկրացի ղեկավարը, ով Ուկրաինայի այցելում Վլադիմիր Զելենսկու նախագահ ընտրվելուց հետո։ Նա կհանդիպի Զելենսկուն, ապա հարգանքի տուրք կմատուցի 1941 թվականին Կիևի այդ շրջանում նացիստների կողմից սպանված 33,000 հրեաների հիշատակին։ Վլադիմիր Զելենսկին ստորագրել է Ուկրաինայի և Իսրայելի ազատ առևտրի պայմանագիրը։
Ռուսաստանը Google-ն ավելացրել է ենթադրյալ արևմտյան մեծ մեղադրյալների իր աջող ցուցակում, որոնց մեղադրում է մոսկվացիներին բողոքի ցույցերին մասնակցելու կոչեր անելու մեջ։ Роскомнадзорը այդ երկրի հաղորդակցությունը կարգավորող մարմինը իր երեկվա հայտարարությունում հատկապես մատնանշել է YouTube-ը որպես բողոքի ցույցերը գովազդող հարթակ։ Միացյալ Նահանգների տեխնոլոգիական հսկային ուղարկված նամակում Роскомнадзорը Google-ից պահանջել է դադարեցնել ապօրինի զանգվածային իրադարձությունների գովազդը։ Հիշեցնենք, շաբաթ օրը Մոսկվայում վերջին տարիների համար աննախադեպ բազմամարդ բողոքի ցույց է անցկացվել, որին անկախ դիտորդների տվյալներով մասնակցել է մինչև 60,000, իսկ ոստիկանության պնդմամբ 20,000 մարդ։ Ադրբեջանի փոխվարչապետի թորով երկու հոգու մահվան ելքով ավտովթարի մասնակից է ազատ է արձակվել միայն մի քանի ամիս մնալով բանտում։ Մինչ այդ Ադրբեջանի բանտերում են տարիների բանտարկություն են կրում ավելի քան 100 այլախոհներ, ընդդիմադիրներ, բլոգերներ և լրագրողներ։ Մինչ Ադրբեջանում ավելի քան 100 լրագրողներ, ընդդիմադիր գործիչներ, բլոգերներ ծանր մեղադրանքներով շարունակում են մնալ ճաղերի ետևում, դատարանը ազատ արձակեց երկրի փոխվարչապետի սկանդալային թորանը։ 2017 թվականի օգոստոսին երկու մարդու կյանք խլած ավտովթարի համար ընդամենը 5 տարվա ազատազրկման դատապարտված Նաիլ Ալախվերդիևը մի քանի ամիս բանտում պահվելուց հետո անհապաղ ազատ արձակվեց։ Ադրբեջանի ամենահարուստ և ազդեցիկ ընտանիքներից մեկից Երող երիտասարդով հայտնի է սկանդալային պատմություններով, ողբերգական միջադեպի մեղավոր էր դարձել 2 տարի առաջ։ Բաքվում նրա մասնակցությամբ տեղի ունեցած ավտովթարի հետևանքով 2 մարդ մահացել, ևս 2 հոգի։ Թուրքիայից ժամանած ամուսինները ծանր վնասվածքներ էին ստացել։ Իրավապաշտպանների միջազգային կառույցների կոշտ հայտարարություններից շաբաթներ անց միայն Ալիևի վարչակազմն ի վերջո ընթացք տվեց այդ միջադեպը դատարան հասցնելու գործին, սակայն փոխվարչապետի թորանը պատժելու հարցը շարունակում էր կասկածել։ Երկու տարի տևած դատական պրոցեսները բացառապես ուղված էին նվազեցնելու և մեղմելու երիտասարդի պատժաչափը։ Իդեպ ողբերգական ավտովթարից հետո օրեր շարունակ Ադրբեջանի իշխանությունները հայտարարում էին, որ փոխվարչապետի թորը որևէ առնչություն չունի պատահարի հետ, հերքելով պնդումները, որ հենց նա է եղել մեքենայի ղեկին։ Ադրբեջանում իշխանությունների ընդդիմախոսների նկատմամբ չդադարող ճնշումների ֆոնին միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները հաճախ են հիշեցնում արևմտյան արժեքները հեգնանքի առարկա դարձնող ադրբեջանցի փոխվարչապետի թորան մասին, ով ավտովթարից հետո դեռ ազատության մեջ էր, իսկ մեծահարուստ պապիկն էլ շարունակում էր պաշտոնավարել։ Ադրբեջանցի տնտեսագետներից Ղուբատի Բաթողլուն հաշվել էր 25-ամյա երիտասարդին պատկանող գերթանկարժեք ավտոմեքենաների հավաքածուի մոտավոր արժեքը 3 միլիոն մանաթ։ Տնտեսագետը հաշվել է նաև, որ նման հավաքածու ձեռք բերելու համար անձը միջինում պետք է նվազագույնը 326, իսկ առավել լագույնը 464 տարի աշխատի, իսկ հաշվի առնելով փոխվարչապետի բարձր աշխատավարձը 83-ից 129 տարի։ Հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանը Սենտ-Լուիսի մրցաշարի միանձնյա առաջատարն է։ Grand Chess Tour-ի հերթական փուլի Սենտ-Լուիսում ընթացող արագ շախմատի մրցաշարի առաջին 3 տուրերում Արոնյանը հաջորդաբար հաղթել է Ֆրանսիայի ներկայացուցիչ Մաքսիմ Վաշիե Լակրավին, ռուսաստանցի Սերգեյ Կարյակինին և ադրբեջանից Շահրիար Մամեդյարովին։ Այժմ Արոնյանն ունի 6 հնարավորից 6 միավոր և միանձնյա առաջատարն է։ Նրան հաջորդում է աշխարհի չեմպիոն Մագնուս Կալսենը։ Այսքանն ենք նախատեսել այս եթերաժամի համար, ազատության լրատվական թողարկումը եթերում կլինի 16:00-ին։ Մինչ հանդիպում։